Հաջորդ առավոտյան Իոաննեսին տանում են եւ չէ, հա։ Հաջորդ առավոտյան Իոաննեսին դատում են եւ տանում կախելու։ Երբ պարանը ուզում են վիզը գցեն, ասում է. «Ամեն մի դատապարտյալ իրավունք ունի մահից առաջ ասելու իր վերջին խոսքը։ Ինձ էլ է կարելի»։ «Այո», ասում է թագավորը, թույլ եմ տալիս։ Այդ ժամանակ հավատարիմ Իոաննեսն ասում է. «Ինձ անարդար ես մեղադրում, Տեր, ես միշտ հավատարիմ եմ եղել», ու պատմում է, թե ծովի վրա ինչպես է լսել ագռավների խոսակցությունը ու որ այդ ամենը արել է իր տիրոջը փրկելու համար։ Այդ ժամանակ թագավորն ասում է. «Օ, իմ սիրելի Իոաննես, ներում եմ շնորհում քեզ, իջեցրեք նրան կառափնարանից»։ Բայց վերջին խոսքի հետ հավատարիմ Իոաննեսը մեռածի պես ընկնում է գետնին ու քարանում։ Շատ են վշտանում թագավորն ու թագուհին։ «Ախ, ինչ երախտամոռ գտնվեցի նրա անսահման հավատարմության դիմաց», ասում է թագավորն ու հրամայում Իոաննեսի քարացած մարմինը տանել դնել իր ննջարանում։